Ֆրանսերեն 3-րդ դասարան, դաս 36։ Ֆրանսերենում e եւ i տառերի կապակցությունը կարդում ենք e. Sez 16. La neige. Dion. 13. 13. La neige. Dion. Beige. Կաթնագույն. Շականակագույն. 13. 13. Sez 16. Beige. Sez la neige. 13. Un chaise. Ator. Un maison. Tun. Un maître. Ուսուցիչ. Un maîtresse. Ուսուցչուհի. Que fait-il? Ինչ է անում նա? Il dessine. Նա նկարում է. Que font-il? Ինչ են անում նրանք? Il dessine. Նրանք նկարում են. Que fait-il? Ինչ է անում նա? Elle dessine. Նա նկարում է. Que font-elle? Ինչ են անում նրանք? Elle dessine. Նրանք նկարում են. Voici la neige blanche. Elle tombe sur ma manche. Elle tombe sur mon cou. Elle tombe un peu partout. Et puis toute la nuit, elle tombe sans bruit. Ահա սպիտակ ձյունը, այն ընկնում է իմ այտերի վրա, ընկնում է իմ ծոծրակի վրա, ընկնում է ամենուր եւ գիշերը ամբողջ գալիս է առանց աղմուկի. L'hiver, ձմեռ. C'est l'hiver, il fait froid. Ձմեռ է, ցուրտ է. La neige tombe, ձյուն է գալիս. Tout est blanc, ամեն ինչ սպիտակ է. Yvonne et Victor sont devant la maison. Yvonne et Victor sont devant la maison. Yvonne et Victor tan archeven. Ils jouent au boule de neige. Նրանք խաղում են ձնագնդի. Et Minou, իսկ Minou-ն, Minou fait un bonhomme de neige. Minou պատրաստում է ձնեմարդ. Choisis la bonne phrase. Ընտրիր ճիշտ նախադասությունը. Minou fait un bonhomme de neige. Minou պատրաստում է ձնեմարդ. Minou joue au boule de neige. Minou խաղում է ձնագնդի. Վարժություն 1. Regarde l'image et trouve les mots avec e. Écris les mots dans ton cahier. Նայիր նկարները եւ գտիր e տառով բառեր. Գրիր դրանք քո տետրում. Վարժություն 2. Voici la réponse. Ահա պատասխանը. Trouve la question. Գտիր հարցը. Je m'appelle. Իմ անունն է. Հարցը կլինի comment t'appelles tu. Ինչ է քո անունը. Je vais bien. Ես լավ եմ. Հարցը կլինի comment vas-tu. Ինչպես ես. Je mange le chocolat. Ես ուտում եմ շոկոլադ. Հարցը կլինի Que fais-tu? Ինչ ես դու անում? C'est un ballon. Սա փուչիկ է. Հարցը կլինի. Քեզ քսե, ինչ է սա? Վարժություն 3. Complete. Լրացրեք. Il joue. Il montre. Il regarde. Il joue. Il montre. Il regarde. Ինչպես առաջին օրինակում, հաջորդ երկուսում նույնպես դնելու ենք e, իսկ երկրորդ սյունակում, ինչպես առաջին օրինակում, հաջորդ երկու օրինակներում նույնպես դնելու ենք e, n, t. Վարժություն 4. Écris e, e ou e. Երեք տառակապակցություններն էլ կարդում ենք e. Un chaise. Գրում ենք a, i. Un maître. Դարձյալ a, i. Un maison. A I la neige E I 13 E I 16 E I